Sokol Media Group-ը ներկայացնում է լիովին նոր նախագիծ քաղաքական ամենաակնառու գործիչները, տարբեր երկրների առաջին դեմքերն ու համաշխարհային ճանաչում ունեցող անուններն իրենց համար անսովոր միջավայրում։ Նրանք պատրաստելու են իրենց երկրների ազգային ուտեստները հայ հեռուստադիտողների համար։ Շվեդիայի դեսպան Մորտեն Ենբերգ, շվեդական ազգային համոտով կազդարարի նոր հաղորդաշարի սկիզբը։ Օդենսոն մինտե հելան թողան հելեր ինտե հալվան վոր, հելան գոր։ Աշխարի խոհանոցը հաղորդումն իրականացվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի սփյուռքի նախարարության և Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։